լավ միտեղ կանգնի նվեր է առնենք էլի։ Հեսակը կայն են։ Արագ ես կշում։ Այդ դու ես շտապում։ Ամպես պիտի տեղ ասնենք, չէ։ Հանգիստ էլի։ Ասում է, չէ մի քիչ դանդաղ քշի։ Հանգիստ Գևոր։ Ես ուղղակի կզարմանա որ ոչ մի բան չի լինի։ Ախպեր, հանգիստ։ Ինչ ասացիր։ Ինձ բան ասացի, սրտները լծվավ։ Ճիշտ ասած, իմ սիրտս էլ էր արդեն լծվում։ Ավ, քշի, քշի գնանք։ Հավաս մեի հանգիստ։
Չի լինում, ի՞նչ անեմ։ Կամ ու չնարավ։ Հիշում էիր։ Ոչ, չի հիշում, կողակոց անունի օրը չի հիշեի։ Ո՞նց ես դուրս եկել, ո՞նց ես եկել, գեր դու հասկանում ես ինչ ես արել։ Հիմա այդ կարևոր չէ, տոն ու չնարավ։ Աչկերի չեմ ավատում գեր։ Մոմերը չվարվեցին բայդը։ Ոչ ինչ, սենց էլ ամենի շատ լավ էր։ Դու հասկանում ես, քո հետ ինչ կլինի, եթե բռնեն։ Ապ շատ ժամանակ չունեմ, մենց սուրարի ուրիշ բաների մասին չխոսենք, լավ։ Կարևոր ես հիմա ստեղը, ոչ մի բանի մասին մտածեմ, ոչ վախենաս ոչ մի բանից, հասկացար։ Այդ ոնց որ չես կարոտել, ա։ Կեմ, ոնց չեմ կարոտել, անդատ քո մասին էի մտածում, ինձ թվում է ես գժվել եմ, անդատ քեզ եմ տեսնում, անդատ ձայնը տականչիս մեջ, ինձ թվում է ես գլուխս կթեքեմ ու քեզ կտեսնեմ։ Ես քան բանի միջը որ անցնում եմ, դու ես ինձ դուրս, դու։ Ես գիտեմ, քիչ մնաց, շատ քիչ մնաց, մենք շուտով միասին կլինենք, ես մենակ այդ մտքով եմ քնում ու զարթնում։ Մի բան եմ խնդրում, եթե հանկարծ ինչ-որ մի բան քո սրտով չգնա, հանկարծ չհուսահատվես։ Եկ ամեն դեպքում միասին կլինենք, ուղղակի մի քիչ ուշ, մի քիչ ուշ, բայց եթե օրը կգա, ես խոսք եմ տալիս, երդվում եմ։ Ես գիտեմ, ես գիտեմ, ես քեզ ավատում եմ, ամեն օր աչքերս բացում եմ ու մտածում եմ այսօր հենց այդ առավոտն այ, հիմա աչքերս կբացեմ ու գևը կողքիս կլինի։ Գևը այդ օրը խոսք եմ տալիս, երդվում եմ։ Ոնց էլ ասում եք երոցում մենակ մաղը մեզ կբաժանի այդպես։ Կեր ես ինչքան ոտքի վրական մոցիր, ոտքդ ոնց է, դեղերը թխմում ես։ Հա, նորմալ է, բժիշկներից լավ են նայում։ Հաստատ։ Հաստատ։ Դե արի ներս գնանք, շատ մի կանգ։ Ասեցի մաման կնաց է։ Հա, կնաց է։ Պինդա կնաց է։ Այս ժամանակ չունեմ, պիտի գնեմ, արի կսպասում։ Ոչինչ, մի քիչ։ Լավ։ Լսի, այդ կոտված տեղը վտանգավոր չի։ Չէ, հանգիստ տեղը վտանգավոր չի, քնած ա։ Հա, քնած ա, նենց խորնակնել արդեն վախենում էի։ Քանի ժամ ա քնել։ Մի 8 ժամ հաստատ։ Լավ։ Ես էլ արդեն վախեցա, մտածեցի չի զարթնի։ Ճիշտ է, ես մի քիչ շատ եմ լցրել, բայց դե լավ ոչ, թող մի երկու ժամ էլ ավել քնի։ Ինչքան բան եմ մտածել, որ գայ պիտի ասեի, բայց մի ամբրեկով մորը դա։ Մենակ ինձ ունի ես բան Thank you.
Նարեկ հո քնած չէիր։ Չէ, չէ։ Ներիր ինձ, պարզապես դու մի անգամից դուրս եկար տանից, քեզ զանգահարեցին ու դուրս եկար, ոչինչ չհասկացա։ Դե մի քանի գործ կար։ Հիմա ինձ ամեն ինչ թվում է, որ Գևորգի հետ է կապված։ Չէ, ուրիշ գործ էր։ Հա, լավ, ներիր ինձ, ուղղակի թվաց, որ… Ամեն ինչ լավատիկին, Սոֆի։ Լավ, Նարեկ։ Արդեն պիտի դուրս գամ։ Նարեկը սպասում է։ Չէ, մի գնա։ Ընտրում եմ մի գնա, այսօր մնա։ Նենց չեմ ուզում մենակ մնամ։ Մնա իմ հետ սիրտս պատպանավականում։ Հանգստացի մեն։ Կայն անգամ ասել։ Պատպաների մասին մի մտածի հիմա։ Հանգստացի։ Դու գիտես իմ սիրտին երբեք չի խաբում։ Եթե ես մի բան զգում եմ, միշտ լինում ա, հիմա ես զգում եմ, որ լավ բան չի լինել, խնդրում եմ, այդքան դժվար է քեզ, մի գնա, մնա։ Ինձ հետ հանգստացի։ Վերջում։ Գեր, կկաս փախնենք, ահա լուրջ եմ ասում, արի փախնենք, ինչա, դու իմ համար ոչ մի բանի պատրաստ չես։ Չես խոսում։ Ասում եմ, արի փախնենք, հենց հիմա, առանց ոչ մեկին ոչ մի բան ասելու, արի վեր կենանք, գնանք։ Հանգստացի։ Հավատա, որ մեզ ոչ մի բան չի բաժանի, ոչ մի բան, կարող ընստեմ, կարող չնստեմ, մեզ մենակ տարատությունը կարող բաժանի, մենը ոչ միշտ, լիտարի կանցնի երկու, ինք տաս հազար կապ չունի, դու ակի միշտ հավատա, որ ես գալու եմ կամատ, իմ համար է տակարևոր, իմ անա, որ ինձ սիրում ու սպասում ես, չտխես, չլացես, նել չծրամ, թողաս որոքո կյանքը լսնի, միր թիշի, կնս որ իմ ամբողջ կյանքը կլսնի, ամեն ինչ լավ կլինի։ Ես կեզ կսպասեմ, ինչ կան որ պետք լինի կսպասեմ, ես միշտ քոնն եմ եղել, միշտ քոնն էլ կմնամ։
ես էլ չեմ դիմանա։ Ես էսօր չպիտի դուրս գայի։ Հազիվ էի հարմարվել են մտքին, որ Գևին էլ չեմ տեսնել։ Հիմա ամեն ինչ նորից սկսվեց։ Նորից վերքս բացվեց, նույն ցավերը նորից եմ զգում ու ավելի ուժեղ։ Ես երբեք սենց ուժեղ քո կարիքը չեմ զգացել, Գևին։ Ես քեզ երբեք սենց չեմ կարոտել։ Ես քեզ կյանքիցս առավել եմ սիրում։ Ու այս անգամ մեզ էլ ոչ մեկ չի բաժանի։ Ես հիմա հասկացա, որ առանց քեզ մի վայրկյան էլ չեմ ապրի։ Ես քեզ կսպասեմ այնքան, ինչքան որ պետքա։ Գիտեմ, զգում եմ, որ երկար ժամանակ քեզ չեմ տեսնելու, բայց սրան էլ կդիմանամ։ Հանուն քեզ կդիմանամ։ Հանուն մեր սիրո կդիմանամ։ Ոչ ուշաց են։ Չէ, նորմալ է։ Լավ։ Նոր, ես ես քանից հետո, եթե արևին նեղացնեմ, դու գիտեմ ես, դեզ միան կորցնեմ, հանկարդ ես չգիտեմ մետ ինչ կլնի։ Բայց խի պետքա կորցնես, Գև, ինքը հանուկ ես շատ բաների ադիմացել ու հաստատ սրան էլ կդիմանա, չկասկացես։ Չգիտեմ ապեր, բայց քեզ մի հատ խնդրանք ունեմ, արևը քեզ շատ է վստահում ու ուղակի ուշադիր է իրա հանդեպ, հա։ Ուղակի, ես իրան ասել եմ, եթե հանկարծ ինչ-որ բան պետք լինի, քեզ դիմի, ես վստահ եմ, ինչ-որ պետքը դու կանես։ Պրոբլեմ չկա, ախպեր, դու չգիտես, որ ինքին քուրն է, ու ես ամեն ինչի պատրաստ եմ իր համար։ Մի մտածել, այդքան ու տենց բաներ մի ասա, ես ինձ վատ եմ զգում։ Արևի երդվում եմ, ես վերջին անգամ կլինի, որ իմ պատճառով ձեզ տառապես։ Ես պիտի ամեն ինչ անեմ, ինչ էլ լինի, աշխարհն էլ շուտ գա, ես քեզ երբեք չպիտի նեղացնեմ։ Դու իմ պատճառով արդյունք չես տալի, երդվում եմ։ Գև։ Հա, նորմալ է։ Այդ հրախոսը դուր զանգեմ, Արամին դենամ, ոնց եմ բարձրանում վերև։ Հան, համարը մեջը կա, բժիշկի։ Արամ, ես արդեն տեղում եմ, դուրս գա մեքենայից։ Գևոր, սպասի գալիս եմ, հանկարծ չառաջանաս, հենց ինձ տեսնես, նոր մեքենայից դուրս կգաս։ Լավ, ուրեմն սպասում եմ։ Հիմա ես իշնում։ Չէ, ասեց ես ինքը կգա կուղեցի։ Լավ, ապ, դե, երոնց էլ կապի մեջ եղի։ Արևիկից է ինչ-որ նորություն եղավ, չգիտեմ, նամակով կամ փաստաբանի միջոցով ինձ փոխանցի, լավ։ Ախպեր, լավ, հասկացա, բայց չեմ հասկանում, քո հետ ինչ ա կատարվում ես, որ առաջվա Գևը չես։ Տարօրինակ չեմ, ուղղակի, չգիտեմ, խիղճս հանգիստ չի ու իրավունք չունեմ ես էլ Արևիկին նեղացնեմ։ Ախպեր, լավ, մի նեղվի այդքան, հաստատ լավ ալնելու, Արևի հետ կապված ամեն ինչ ինձ յալականա լինելու, դա ես քեզ խոսք եմ տալիս, որովհետև ես վերցնում իմ վրա այդ ախպեր։ Գնաց ես լավ։ Զգուշ կլնես։ Լավ հասցրեցիր, արդեն ուզում էի զանգել։ Ու մարդ որ չի տեսել։ Չէ, չէ, տղերքը սաղ վերահսկում են։
Լավ, բարձրանանք, գնացինք։ Այսքան տարիները սիզուր են անցել, կյանքս փչացրի ու մենակ արևին տանջեցի։ Ես ոնց քեզ չդինակեցի արև, ոնց, ինչքան մեղավոր եմ քո առաջ, ոնց ես ինձ սիրել ու ես ոնց եմ քեզ պատասխանել, մենակ տանջելով, ու հիմա ինչ ուզում ալունի պիտի հատուցեմ քո բոլոր տանջանքների դիմաց, պիտի քեզ այնքան երջանիկ դարձնեմ, որ մոռանաս անցածը, բայց այս պահին անզոր եմ, բա ոչ մի բան չեմ կարող անեմ, փոխարենը մենակ տանջանքը գրեթե ավելացնում, մեղավոր եմ քո առաջ, շատ մեղավոր, իմ արև, ես երբեք չեմ մոռանում արցունքներդ, ամեն արցունքիդ համար ես պատասխանում տալու։ Աշխատանք ես ուր հաստատ չանք։ Սետ, բարի լույս։ Բարև, ոնց ես, ծնունդը չնորհավոր։ Ապրես, Սետ, ուզում էի ասել ես ես ուր աշխատանքի չեմ գալու։ Եթե քեզ դժվար չի տեղ զգուշացրու էլի էլ չզանգեմ։ Հա, կասեմ ծնունդնա չի գալու, ծնունդը տես չէ նշում, դրա համար չես գալու։ Իբր չգիտես, որ չեմ նշում։ Ինչի, բանա եղել, ոնց որ վատ ես, հա, արև ինչ ա եղել։ Չէ, ոչ մի բան, ուղղակի մի քիչ լավ չեմ զգում, ինձ ուզում եմ պարկեմ։ Լավ, բայց ինչ ուզում ես ասա, քո ձայնը դուրս չեկավ, ես զգում եմ, որ տխուր ես, մի բան են չի։ Լավ, լավ, կգամ հետո կխոսենք։ Արև ջան, ծնունդը շնորհավոր իմ աղջիկ, շնորհավոր։ Ես էլ ասում եմ քնած ես, չեմ ուզում մտնեմ, արթնացնեմ, խանգարեմ, ախր գիշերը ուշ ես քնել։ Չէ, գնաց չեմ արդունեմ։ Աշխատանքից չես ուշանում։ Նայում եմ, տեսնում եմ ուշանում ես, բայց չեմ ուզում արթնացնեմ։ Այսօր չեմ գնալու, նոր զանգեցի Սետային, ասացի, որ զգուշացնի։ Ահա, շատ լավ է, ուրեմն այսօր անպայման մի լավ ուրախ օր կանցկացնես, հա։ Ախր այսօր ծնունդը տղայի պարաճան, ուզում եմ ինչ որ մի ուրախատուկ օր լինի, ուրախանաս, ծրվես։ Դե տեսնեմ, եթե հարմար լինի, մի բան կմտածեմ։ Դե տես, հա, էլ չեմ ասում, կգնաս, չեմ ասում մեծ ճոխ ծնունդանես, բայց ընկերուհուդ հետ գնա մի տեղ նստի, խոսեք, ծիծաղեք, ուրախացեք, օր անցկացրեք, էլի այդ բալը։ Մոռացա է, ասեմ, Աննան էր զանգել։ Հա, հիշել էր ծնունդը։ Չէ, մի երկու օր առաջ էր զանգել, մտածում եմ այսօր գնամ երեխեքին վերցնեմ, մի տեղ տանեմ, համել ծնունդս կնշեմ, դրանից լավ նվեր։ Դե ոնց հարմար գտնում ես տենց էլ արաբատես։ Գիշերը գևներ եկել։ Գևուրքը։ 12-ին եկել էր, որ առաջին ինքին շնորհավորի։ Բա ես չեմ լսել, ինչ չեք արթնացրել։ Քնած էի, չուզեցի արթնացնեմ,
նվերով, տորթով, մոմերով եկել էր։ Ապրիկ է որ կապրի։ Ես ասել եմ, չէ, որ սրանից հետո քո գործերին չեմ խառնվելու։ Դու արդեն մեծ մարդ ես ու արա այնպես, ինչպես հարմար կգտնես բալես։ Դե լավ, դու հագնվի, ես գնամ սուրճ եփեմ, գաս միասին սուրճ խմենք, եղավ։ Ամբողջ գիշեր աչք չեմ փակել։ Աստված իմ, ես ինչ գիշեր էր։ Ու էլ ինչքան պիտի տևեն իմ ես տանջանքները։ Դեռ ինչքան պիտի ես անքուն գիշերներ լուսացնեմ ու քո մասին մտածեմ գերը։ Ուրիշ բանի մասին էլ չեմ կարողանում մտածեմ, ոչ մի կերպ չեմ կարողանում։ Ուզում եմ մի պահ ամեն ինչ մոռանամ, պատկերացնեմ, որ ամեն ինչ շատ լավ է։ Չի ստացվում, դեն մաման էլ բան չի ասում, իմ հետ է թեմայով էլ չի խոսում, ես իրան էլ եմ տանջում, ինձ էլ եմ տանջում, քեզ էլ եմ տանջում, ես չգիտեմ ես ամեն ինչ ինչքան ա տևելու, էլ ինչքան ենք բոլորին տանջելու գել։ Եթե իմանան ինչ է եղել, իմ համար մեկը, ոչ մի ռոպե չեմ փոշմանում, որ մոտդ եմ եկել, ոչ մի ռոպե։ Բարև, ես էլ իտինս պախել ես առանաչ։ Ես չեմ փախել տնից, Վիլեն, ես եկել եմ, որ աշխատեմ։ Ես չեմ կարող առավոտից մինչև երեկո կողքդ նստել։ Շատ ծանր վիճակում է օֆիսը։ Լավ, գործը մնում ան գործ, բայց գործը մեր հարաբերություններին պետք է չխանգարի։ Այսքան ժամանակ եղել է, որ ես գործի պատճառով քեզ մոռանամ։ Վիլեն, դու էլի նույն բանն ես ասում, ես չեմ կարող չաշխատել։ Մի քիչ էլ ինձ հասկացի, անդադ միայն քո մասին ես մտածում։ Ինձ հետա քրքիր է, ոնց է ստացվում, որ դու ամեն արածդ կարողանում ես արդարացնել, հմ? Չէ, ես համբերություն ունեմ, բայց դու չարաշահում ես իմ համբերությունը։ Եթե սենց շարունակվի, իմ համբերության բաժակը կլացվի, ու դու գիտես ինչ վատ կլինի։ Ինչ ես ուզում ինձնից, ինչ անեմ, տնից դուրս չգամ, Վիլեն։ Ինչի ես տեղ, ինչի ես ինձ հետևում։ Բայց ինչ ես այն, ես քեզ կարող տանեմ։ Եկենում ես, տեսնեմ, կարոտսանեմ։ Մի արա, ես աշխատավայրում եմ։ Հելի կանով խողզացով, բայց վերջին անգամ, սրանից հետո պետի լիմ նենց, ոնց որ ես եմ ուզում։ Խնդրում եմ հիմա գնա, դու ինձ խանգարում ես աշխատել։ Ես կգամ տուն ու ամեն ինչ խողզացով կլինի, ես միշտ քո սրտով եմ գնում։ Լուրջ, երեկել է բան ուզում, չեղավ։ Չեմ էլ հիշում, թե ինչու, կհիշացնես։ Դե դու նենց էիր խմել, ոտքի վրա չէիր կանգնում։ Ես քեզ մի կերպ տարել եմ անկողին ու քնել ես։ Հետ ոնց էիր խմել, որ ոչ մի բան չեմ հիշում։ Վիլեն, շատ էիր խմել ու հարբել էիր, ես հիմա չեմ հասկանում, մենք պիտի նստենք էստեղ ու անդադ քննարկենք, թե երեկ ինչ ա եղել կամ չի եղել։ Ինչ որ շատ ես հարցակում, չէ՞ մի պաշտպանվում ես, հա՞։ Ինձ հանգիստ ու Վիլեն։ Քեզ հետ ամեն ինչ նորմալ է։ Նորմալ։ Ոտքը չի ցավում։ Որ ցավը դեռ կողներ տան, ովելի լավ։ Այսինքն չես կարողանում քայլել։ Առանց ձեռնապետելի դրապես չեմ քայլում։ Իսկ ես տեղեկություն ունեմ, որ դու շատ լավ ես քայլում ես։ Այսինքն դու տեղեկ ես ինչու են քեզ արգելել հիվանդանոցում պարկել։ Հմ։
Դու շատ վատ վիճակում ես, այդ անզեն աչքով էլ է երևում, բայց հրամանա եկել քեզ տեղափոխել մեկ ուսարան, ուխիստ ռեժիմով հսկել, պատճառը գիտես։ Դե եթե տենց եմ որոշը, երևի տենց էլ պետք է չգիտեմ։ Ու չես էլ ուզում իմանաս պատճառը։ Չէ։ Դու ճանաչում ես բժշկին, Արմենին Ղազարյան։ Չէ։ Ու դուք չեք էլ հանդիպել միմյանց հետ։ Չէ։ Ու դու գիշերով հիվանդանոցի տարածքը չես լքել։ Չէ։ Լավ, մի անգամ էլ հարցնեմ, որ վստահ լինեմ, որ հարցրել եմ։ Դու գիշերով հիվանդանոցի տարածքը չես լքել։ Չէ։ Լավ, ես այլևս էլ հարցեր չունեմ։